Խաղաղ բնակավայրերին հարվածելու մարտավարությունը, որն այս պատերազմի օրերին կիրառում է թուրք-ադրբեջանական կողմը, նոր չէ։ Ադրբեջանի լայնածավալ զինված հարձակումը Արցախի ու նաև Հայաստանի Հանրապետության վրա ուղեկցվում է միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի լուրջ խախտումներով։ Գնդակոծվում են Արցախի քաղաքները, գյուղերը և քաղաքացիական օբյեկտները։ Հանցավոր գործողությունների արդյունքում խաղաղ բնակչության շրջանում կան զոհեր և վիրավորներ։ Ադրբեջանը հեռահար խոցման միջոցներով անցել է քաղաքացիական այն ենթակառուցվածքների ոչնչացմանը, որոնք կարող են նաև բնապահպանական աղետ առաջացնել։ Սա այն դերագիրն է, որը որ բնութագրում է ոչ միայն հասարակ ագրեսիա, ագրեսիվ քաղաքականություն, այլ ցեղասպանական քաղաքականություն։ Այսինքն ցիրասը հենց ամբողջ ժողովուրդն է մեկ, և դա ընդհանուր նրանց ռազմավարությունն է, և դերագիրը ցեղասպանական քաղաքականության։ Երկրորդը դա խուճապի մատնելու, և իրենք ունեն փորձը 92 թվականի, երբ որ իրենց այդ նույն գործողություն, ես հիշեցնեմ, որ 19 գյուղացիներով բոլորին հանեցին, տարան հետակա ադրբեջանական քաղաքները, անասների ձևով նրանց տանջում էին և դեր էին առնում, և այլն, և այլն, Շահումյանի անկումից հետո ստացվեց այդպես, որ Արցախի բնակչությունը մեծ մասը ստիպված եղավ և Խուճապի ներքո և իրական վտանգների ներքո լքել Արցախը, և միայն 92 թվականի նոյեմբերին, այսօրվա պես հիշում է, որ նորից կոչ արեցինք, որ բոլորը վերադառնան Արցախ։ Այսինքն դա նույն քաղաքականությունն է, ես խնդրում եմ բոլորին հիշել, որ իրենք դա առաջի փորձը չէ, դա իրենց ցեղասպանական քաղաքականության ահաբեկչությունը, պետական ահաբեկչություն։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ դա ուղղված է նրան, որ հայաթափ անեն, եթե չեն կարողանում բոլորին ոչնչացնել, ապա հայաթափել սկզբից Արցախը։ Խստագույնս դատապարտելի է, դա պատերազմական հանցագործություն է, քանի որ ակնհայտ է, որ հենց քաղաքացիական բնակչությանն են թիրախավորել։ Իհարկե, ցավակցում եմ բոլոր զոհերին, ցավում եմ նաև վիրավորումների համար։ Առանձնակի կարևորություն պետք է տանք նաև լրագրողների թիրախավորումը և հայ ազգի և օտարերկրացի լրագրողների, ինչը նշանակում է, որ ադրբեջանական զինված ուժերը նաև այս տեսանկյունից չեն հարգում միջազգային մարդասիրական իրավունքը, թիրախավորելով լրագրողներին։ Բայց այստեղ առավել կարևոր է ընդհանուր կոնտեքստը, որ քաղաքացիական օբյեկտներն ու բնակիչներն են թիրախավորվում և արդեն բավականին շատ զոհեր ենք ունենում։ Եվ ես պահանջում եմ, որ միջազգային հանրությունը, ներառյալ իրավապաշտպան համայնքը համապատասխան գնահատականը տա ու պատժամիջոցներ կիրառի հանցագործների հանդեպ, պատերազմական հանցագործություններ կատարած հանցագործների հանդեպ։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները խստորեն դատապարտել են շարունակվող բռնությունները Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում, ինչպես նաև Հայաստանի տարածքում շփման գծից հեռու գտնվող թիրախների դեմ, և անհանգստություն են հայտնում քաղաքացիական բնակչության շրջանում զոհերի և տուժածների թվի ավելացման վերաբերյալ հաղորդումների կապակցությամբ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն հայտնել է, որ Ղարաբաղյան հակամարտության վերջին էսկալացիայի խորացմանը զուգընթաց քաղաքացիական անձինք կրում են բռնության ալիքի հետևանքով ողջ ծանրությունը, ժողովրդավարության ջատագով միջազգային կառույցներն առայժմ բավարարվում են միայն կոչերով ու հորդորներով։ Ինքնուրույն նրանք ոչ մի բան կամ ձևական կամ դեկլարատիվ բաներ են անելու, դա կրկնում են տեղի ունենում ի պատասխան շատ գրագետ, շատ ակտիվ և ուղղակի համոզիչ փաթեթներով իրավական աճյաններ ներկայացնելու, ուրիշ ձև չկա։ Զինված հարձակումների առաջին օրից սեպտեմբերի 27-ից սկսած արդեն իսկ արձանագրվող թիրախային հարձակումները խաղաղ բնակչության նկատմամբ նախադրյալներ են ստեղծում առավել ծանր հետևանքների համար։ Միջազգային հանրությունն ու հատկապես մարդու իրավունքների ոլորտի կառույցները պարտավոր են անել այն, ինչի համար ստեղծված են, կոչ է անում Հայաստանի արտգործնախարարությունը։ Սակայն կոնկրետ քայլեր ակնկալելուց առաջ պետությունն ինքը պետք է կազմակերպված ու պատրաստված փաթեթ ներկայացնի համապատասխան կառույցներին։ Միջազգային կոնվենցիաներով դա կոչվում է տարբեր ձևի միջազգային իրավունքի դեմ հանցագործություններ։
ընդ որում, այստեղ կա մի փունջ հանցագործություններ, ես ուղղակի կոչ եմ անում, որ ժամ առաջ մասնագիտացված, մենք ունենք մասնագետներ, փաթեթ կազմեն, որևէտեւ մենք շարունակ մնում ենք տեղեկատվական դաշտում, այդ բոլոր ահազանգերը, բոլոր կոչերը, անգամ ելույթները լինի դա առաջի դեմքերի լինի այլ ծանրակշիռ առկա, դա մնում է տեղեկատվական դաշտում, ռազմական հանցագործություններ են հիմա գործվում. Երկրորդը, դա միջազգային հումանիտար իրավունքի դեմ լրջագույն խախտումներ են, և դրանք թվարկված են ուղղակի թիրախավորել խաղաղ բնակչությունը, սեփական բնակչության բնակավայրերում տեղադրելը և դարձնել դրանով սեփական խաղաղ բնակչությանը թիրախ, կոչվում է սանը հանցագործություն ուրեմն հումանիտար իրավունքի դեմ, դա ցեղասպանական հանցագործություն է, և այս առումով ինչպես ենք կարողանում հասնել ապացուցողական բազայով դրա հստակ ձևակերպումներին։ Թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից խաղաղ բնակչությանը թիրախավորելը միջազգային իրավունքով որակվում է որպես մարդկության դեմ ուղղված հանցագործություն։ Արցախի ժողովրդի կյանքի իրավունքը հնարավոր կլինի պաշտպանել Ադրբեջանի հանցավոր գործողություններին համարժեք պատասխան տալու դեպքում, իսկ տարածաշրջանում երկարաժամկետ խաղաղության համար այլընտրանք կարող է լինել միջազգային հանրության ու կառույցների կողմից Արցախի անկախության փաստացի ճանաչումը։ Աննա Դեմիրճյան, Արմնյուզ։